Մոժոշ, խոզի տոտիկներ թթուդրած։ Բաղադրամասեր, խոզի տոտիկ 4 հատ, ծխտոր 3-4 գլուխ, կացախ 1-2 գինու բաժակ, դափնու տերև, սև հատիկավոր պղպեղ, աղ։ Պատրաստման եղանակը։ Խոզի տոտիկները լավ մաքրել, մի քանի օր պահել ջրի մեջ, հաճախակի այն փոխելով։ Հետո լավ լվանալ, 10-15 րոպե եռացնել, ջուրը թափել, գրկին վրան տակ ջուր լցնել ու եփել այնքան, որ հնարավոր լինի ուտել, ոսկորը մսից չանջատվի։ Այնուհետև ջրից հանել, վրան աղցանել։ Տակ ջրով պատրաստել աղաջուր, աղաջուրը պատրաստել այնպես, ինչպես փլավի համար։ Մեջը լցնել մի քանի հատ դափնու տերև, սև կամ հոտավետ պղպեղ, հատիկավոր։ Մեջը լցնել ծեծած սխտոր, տոտիկները դասավորել էմալապատամանի մեջ կամ ապակյա տարայի, իսկ վրան լցնել պատրաստի աղաջուրն այնքան, ինչև տոտիկները ծածկվեն։ Վերջում ավելացնել կացախ և թողնել 8-ից 10 օր տաք սենյակում։ Հայտնում է խոհանոցը ԵՄ։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Բարյախորժակ։